Wise men say only fools rush in, but I can't help falling in love with you. Oh, shall would it be a sin? Oh, if I can't help falling in love with you. Like a river flows surely to the sea, darling, so we go. Take my whole life too. Oh, for I can't help falling in love with you. Oh, like a river flows surely to the sea, darling, so շրջանավարտներին, մագիստրատուրայի, բակալավրիատի և քոլեջի շրջանավարտներին, այս պահին ովքեր ներկա են, իհարկե ես պատիվ ունեմ նրանց բոլորին շնորհավորելու բարեհաջող կերպով մեր բուհը ավարտելու կապակցությամբ։ Ես տեսնում եմ, որ դուք շատ հանդիսավոր եք մոտեցել հարցին, գեղեցիկ հատնվել եք, հանդերձներով նշելով ձեր ուսումնառության ավարտը, նշելով այն կարևոր աստիճանը, որ դուք հաղթահարել եք և արդեն ձեր գրքներին կրում եք գիտության պատվավոր մասնակցի, գիտության մշակի գխանոցը, կարդում եմ դուք գիտեք ձեր այդ ինչ բովանդակություն ունի։ Սիրելիներս, շնորհավորելով ձեզ ամբողջ ակադեմիայի անունից, պրոֆեսորադասախոսական կազմի, ձեր ծրագրերի ղեկավարների, ձեր պրոռեկտորների անունից, պարոն Առաքելյանի, Յոթիկին Մարիբյանի և մյուս բոլոր ձեր դասախոսների և ձեզ սիրող ու դասավանդած անձնակազմի անունից, ես սրտանց ձեզ մաղթում եմ ամենայն բարի ձեր կյանքում։ Իրենց կյանքը պիտի սպաս դնել այս ծառայությանը, և հետևաբար ես պարզապես ձեզ շնորհավորում եմ ասելով, որ չմոռանաք ինչի համար է կտրվել, չմոռանաք թե ինչպիսի առաքելություն կա ձեր մեջ, ես տեսնում եմ նաև երբ կարա ծառայողներ, և ես վստահ եմ, որ ձեզանից շատերն են անցնելու մեր համակարգում աշխատանքի։ Ես այս միկրոֆոնը ձեզ տանեմ, պարոն Առաքելյան ջան, իմ ձայնը բավականաչափ բարձր է։
Ուզում եմ ձեզ մեծագույն ուրախությամբ նշել մագիստրոսի Աստիճանի հոգեբանություն մասնագիտությամբ մեր առաջին դիպլոմ ստացող մասնակցի շրջանավարտի անունը Ելենա Արարատի Թորոսյան, Ելենա ջան։ Ամենայն բարիք, թող բարի լինի եւ ձեր հոգեբանական աշխատանքը մեծ ուրախություն ու բարի Եվ բակալավրի աստիճանի շնորհում կառավարում մասնագիտությամբ առաջին մեր շրջանավարտին Սեդա Զորիկի Դիլանյանի հնարավորում եմ այստեղ, Սեդա ջան շնորհավորում եմ։ Գիտությունը կիբարի ծառայի մեր երկրին, ձեր կսմետներ եմ մնացել օգի մեջ։ Շնորհավորում եմ սիրելիս կարոնես։ Արաքսիա Գեորգի Մելիքսեթյանին, Արաքսիա ջան, շնորհավորում եմ, թող բարի երկրին քեզ քո աշխատանքներում, ուսան, որի բարին կզարայի կառավարում մասնագիտությամբ, դա շատ պատվավոր կոչումների հնարավորություն է տալիս։ Սեդա Էդիկի Դիլբարյանին, ջան, շնորհավորում եմ, ամենաձեր մաղթանքներս քեզ, ի բարին ծառայի։ Եվ Կարեն Ռոբերտի Քարյանին, Կարեն ջան, ջերմակին շնորհավորանքներս քեզ, խնդրեմ միկրոֆոնին ցանկարում եմ, ամենալավ մաղթանքներս, իրականում շատ ուրախանում եմ, երբ որ տղաներն են նաև կարողանում գերազանցությամբ ավարտել, ես իսկապես սրտամ ցույց ունեմ քեզ դեռ տեսնելու շատ ու շատ տարբեր առիթներով ու բարձունքներով։ Բակալավրի աստիճանի կառավարում մասնագիտությամբ Արմեն Վրամիկի Այգունյանին, Արմեն ջան, շնորհավորում եմ, ներմագի շնորհավորանքներս, հիացած եմ, կեցեք, ապրեք, շարունակեք ծառայել ձեր գիտությամբ մեր հայրենիքին, համեցեք։ Եվ շարունակեք նաև մագիստրոսի կրթական Մարիամ Գեորգի Այվազյանին, Մարիամ ջան, ծնջեմ, շնորհավորում եմ, սիրելիս, հաջողությունս, պետք է ստորագրենք։ Սիլվա Հակոբի Առաքելյանին, ինքը գումարտենեք, անպայման, դուք իրեն կփոխանցեք իմ շնորհավորանքները։ Նոնա Գարիկի Գալոյանին, Միլենա Արմենի Մկրտումյանին, շնորհավորում եմ, Միլենա ջան, շնորհավորում եմ, Սարիբեկ Վարուժանի Ոսկանյանին, Սարիբեկ ջան, բարի ծառայություն սիրելիս, թող ավելի ու ավելի մեծ բարձունքների եւ բարի ծառայություն։ Արամայիս Համլետի Պետրոսյանին, Հարություն Անաստասի Հակոբյանին, Աշոտ Ազատի Հարությունյանին, Ալինա Վալերիկի Մխոյանին, հիմա կարողի գնալ գրկել պարոն Առաքելյան, Արթուր Գրիգորի Շահբազյանի, շնորհավորում եմ, եւ ամենամեծ բախտանքներս ձեզ, եւ բարի ծառայություն, կեցեք, ապրեք։ Սիրելիներս, ուզում եմ հատուկ նշել իմ հիացմունքը մեր ծառայակից ընկերների Կապչունի որ զորքերում, որ ուժային կառույցում են ծառայում, բայց իմ հարգանած հավաստիքը ձեզ, հարգելի ծառայող ընկերներ, որ դուք ձեր ծառայությանը զուգընթաց չեք վարանել, չեք խուսափել, գտել եք ժամանակ անձնական աճի, սեփական գիտելիքների զարգացման ուղղությամբ, որովհետև դա ամենաօրինակելի քայլն է բոլորի համար։
տանը նստած, տանը պարկած մարդկանց համար ուսումնառությունը շատ ավելի հեշտ է, բայց նրանց ովքեր գտնում են ծառայության մեջ, ես ուղղակի իմ հիացմունքն եմ հայտնում եւ իմ հարգանած հավաստիքը եւ իմ մշտական օգնությունը անձամբ։ Խնդրում դա հաշվի առեք։ Լավրենտի Դավիթի Քալաշյանին, Լավրենտի Ջաֆարյանին, ես եմ վիճեի որ դուքն եք։ Բարի ծառայություն սիրելիս։ Լավ բարձր բարձունքների հասնես, խնդրեմ։ Այսքանը հա կարծես սա բախտներ ջան, եթե շնորհավորում եմ։ Շնորհավորում եմ։ Ձեր մոտքիններս կեցեք։ Սիրելի շրջանավարտներ, ուզում եմ ամփոփել խոսքս եւս մեկ անգամ, հույս հայտնելով, որ դուք ձեր ստացած գիտելիքները ամենայն պատասխանատվությամբ կծառայեցնեք այս գեղեցիկ երկրին, այս զարմանահրաշ, անկրկնելի երկրին, Հայաստանի Հանրապետությանը։ Ես տեսնում եմ այսպես հիացած արջուկներով, ծաղիկներով, բոլոր մաղթանքներով ամենայն լրջությամբ մոտեցեք ձեր առաքելությանը ու ոչ մի օր, որպեսզի երբևէ չափսոսակ ու ոչ մի օր չզղջակ այն ամենի համար, ինչ դուք արել եք ձեր պատանեկության ու երիտասարդության տարիներին։ Իմ ջերմ շնորհավորանքները հարգելի ուսուցչական եւ դասախոսական կոլեկտիվ, շնորհակալությունս ձեզ իմ հարգանած հավաստիքը այս ամենը ի կատարածելու համար։ Ուզում եմ իմ փորին երախտագիտությունը հայտնել ձեզ այս 5 տարիների ընթացքում, դրանք եղան չեք խնայել, որ այսօր մենք հասնենք այս ամեն ինչին։ Ես ձեզ խոստանում եմ, որ ձեր աշխատանքը դուք դեռ տարիներ անց կտեսնեք, քանի որ մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ մարտահրավերները գնալով շատանում են եւ իրոք պետք է կրթված մարդ, ստեղծագործ մարդ, եւ պետք է ամեն ինչ անենք, որ ձեր տված գիտելիքով մեր բաղավարը գեղեցիկ կառուցեք։ Այո, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ To the open arms of the sea.